پاره بولونی یه دزای سون توش کنم این چاقه رو لابه کاشک شاد مارتی گیده نایس خاقیانون یه تا گیده گومت نمگرد ایسکا ایس خاقیانون هیلیکس جمپ کاشک شاد لاف خاقه ایش پس دسم نگیم ریکورد داسنی ریکورد رسن هنگه اوف ریکورد آنسنی یه ایرا گومت لگدنم ویدیوی میچ Yemiş. Մենք սկսում ենք հաջորդ խաղին նայել։ Ինչպես տեսնում եք, սա հաջորդ խաղն է։ Եվ այս խաղի անունն է Վարշավայդեր Մոնայն։ Եվ եկեք խաղանք այս խաղը։ Ինչպես տեսնում եք, այս խաղը շատ լավ խաղ է։ Դուք կարող եք սվաբումնի եզդա անել, ուրիս գոյնկաններ կտնել մեր, բայց ինձի դուրս կալիսը սվաբումնի եզդա ուրով ետը շատ նաղ ուրով այդեց, եվ մենք անցնում ենք հաջորդ խաղի, հետը ձեկի երեկը ասարը կարող եք կաշել, Սինկ Աստանի Ցավապիստանի նավսի ընկրը։ Իսկ այս խաղը, այս խաղի անունն է Քանից Թարի Նովի Արլյան, սա շատ լավ խաղ է, քաշեք, սա GTA-ի պես խաղ է, Քանից Թարի Վեի գասել կա, բայդ ես դրեզի խողթեն տալի սա քաշեք, հարովոտով սա շատ լավ, շատ լավ խաղա, ինչպես տեսնում եք այստեղի գրաֆիկան ավելի լավն և կարող եք ավելի լավ խաղալ, որովհետև ֆրի ազմ է։ Եվ ինչ մենք անցնում ենք հաջորդ խաղին։ Եվ այս խաղի անունն է դուրլակ, ես մտածում եմ իմաստ չկա այս խաղը բացատրեմ ինչ է, որովհետև դուրլակը բոլորն է գիտեն։ Եվ ինչ, մենք անցնում ենք հաջորդ խաղին։ Եվ ինչ, մենք հասանք հաջորդ խաղին։ Եվ այս խաղի անունն է Արաբիկան Դրիֆթ։ Սա շատ լավ խաղը։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Սա կարող եք օնլայն խաղալ, օնլայն խորհուրդ կտամ շատ խաղալ, որովհետև օնլայնում շատ լավ խաղ է։ Իսկ նենց ուղղակի քշեք։ Եվ ինչ մենք անցնում ենք այսքան ավտոն, որ դուք տեսնեք աշխարհ։ Ինչպես տեսնում եք, դուք կարող եք շատ լավ խաղալ այս խաղը։ Սա հանգիստ խաղ է, դուք ավտոներով կարող եք դրիֆտալ և ուրիշ բաներ անել։ Դե ինչ, անցանք հաջորդ խաղին։ Եվ մորաց են ասել, այս խաղում ավտոները չեն ջարդվում, եթե կոմենտներում գրեք, որ ավտոն է ջարդվում, ես այդ մարդուն վիդյոյի մեջ կգցեմ, անցանք հաջորդ խաղում։ Եվ վերջի խաղը PUBG Mobile-ն է, ես մտածում եմ, իմաստ չկա ցույց տամ այս խաղը, որովհետև բոլորը գիտեն այս խաղը կոմպյուտերի վրա, իսկ հեռախոսի վրա ոչ բոլորը գիտեն, սա վերջի խաղն էր, մի մոռացեք կոմենտներ գրել և դրեք լայք և պատպիսաց եղեք, որովհետև լայքեր դրեք, որովհետև դա ինձի շատ լավ մատիվացիա է, որ թազա վիդյոներ հանեմ։ Եվ ինչ, բոլորին հաջող։